Հանձնարարական 13. Զեկուցել Արզումանյան փողոցի համար 10 և 17 հասցեներում գտնվող վթարային շենքերի փոխարեն նոր շենքեր կառուցելու և վթարային շենքերի բնակիչներին նոր բնակարաններով ապահովելու ծրագրի մասին։ Պարոն քաղաքապետ, ծրագրի իրականացման դեռևս պայմանագրերի կնքման և դատավարական գործընթացներում են գտնվում։ Այս պահի դրությամբ դեռևս 16 գույքի մասով չկնքված պայմանագրեր կան, երկու շենքերի մասով հավաքական իմաստով։ Ակնկալում ենք հուլիսին ևս 3-ի կնքում, մնացած մասով դեռ դատական ընթացքի մեջ ենք և պայմանագրեր չկնքելու բնակիչների պատճառաբանությունները բավականին տարբեր են և խնդիրները տարբեր են։ Մենք հետևողականորեն աշխատում ենք այնուամենայնիվ բանակցային պրոցեսի արագությունը և ինտենսիվությունը չթողնել բնակիչների հետ, որովհետև շատ դեպքերում նաև ընդամենը վստահության և բանի հարց է, տարբեր վարչարարական գործընթացների կամ պետության հանդեպ բնակիչների պարտավորությունների և այլն։ Մենք արդեն անցած տարի, մի տարի առաջ ենք սկսել օտարման պայմանագրեր կնքելը և մեկ տարվա ընթացքում գրեթե մոտ 60 պայմանագիր ենք կնքել։ Սա այն առաջընթացն է, որ կարող եմ այս պահին զեկուցել։ Շնորհակալություն։ Քանիսից 60, Տիկին Բաբայան։ 76-ից։ Հա, ցուցանիշ չի իրականում, բայց պետք է արդեն ավարտին հասցնենք, որպեսզի կարողանանք առաջ շարժվել, որովհետև այս շենքերում բնակվող անձինք պետք է առաջին հերթին գիտակցեն, որ իրենց կյանքը վտանգի տակ է։ Եվ այս ծրագիրը Երևանի քաղաքապետարան իրականացնում է միմիայն այդ պատճառով։ Այստեղ ոչ լիազորություն ունի, ոչ պարտավորություն ունի Երևանի քաղաքապետարան, ուղղակի մեր քաղաքացիների կյանքը հենց այդ շենքերում բնակվող վտանգի տակ է, ինչպես նաև 4-րդ կարգի վթարային բոլոր շենքերում բնակվող քաղաքացիների։ Եվ ամենակարևորը, հարգելի գործընկերներ, այս ցիկլը պետք է ինչ-որ մի կետում ավարտվի։ Բոլոր այն շենքերը, որոնք որ ազատեցինք բնակիչներից, չլինեմ չիմանամ, նոր բնակիչներ են եկել, տեղավորվել և որոշել, որ իրանք նույնպես պետք է այդ արտոնությունները ստանան, քանդել այդ շենքերը, հիմնահատակ քանդել, մի քանի անգամ վրայով տրակտորով անցնել, քանդել։ Արցախինը նույնպես։ Արցախինը քանդել ենք ինչ-որ մի շենք, պարոն Խաչատրյան։ Վերաբնակեցված ամբողջ շենք, ամբողջությամբ վերաբնակեցված շենքերը, այո։ Ամբողջությամբ քանդել ենք։ Այո։ Շատ լավ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։